ցել այլ աշխատանքի եւ ավելին ասեմ դեկտեմբերի իր հրամանով է եղել որ դեկտեմբերի սկզբին մենք հանձնաժողով ենք գումարել չէ եւ արդարադատության նախարարությունից էլ կարթ եկնացում որպեսզի քննենք այս հարցը արդյոք պարզ ենք իրոք այդ դիմում գողոքները լրագրողների ճնշումը որտեղ գիտեք երբ որ ես ընդունվել եմ այդ աշխատանքի ուղիղ 3 օր հետո ես ստացել եմ կարծեմ հետքիներ որևէ չեմ հիշում հիմա որ լրագրողին ամենառաջին բանը որ ստացել եմ իսկ դուք երբ եք պատրաստվում այդ խնդիրը լուծել որտեղ կա այսպիսի խնդիր այսինքն այդ միայն իս կողմից ճնշում կա բայց եկ կողմից էլ կա հասարակական ճնշում եւ մենք կներեք եւ այդ անձնաժողով նստել աշխատել է երկու ուրեմն օր որի արդյունքում դեկտեմբերի 4-ին 2018 թվականի արել է եզրակացություն, որի հիման վրա ընդունել է, որ այո, պարոն Օրբելյանը աղտուններով է նշանակված տնօրենի պաշտոն։ Եվ մինչև այսօր, հա, մենք էլի փորձել ենք եւս մի քանի անգամ հանդիպել ենք պարոն Օրբելյանին, ասելով, որ այսպիսի վիճակ կա, խնդրում ենք ընդդրություն կատարեք։ Պատասխան որևէ չենք ստացել։ Վերջին անգամ ինքը Լոս Անջելես էր մեկնում, նույնիսկ այդ բանից հետո, երբ որ ես եմ նշանակվել պաշտոնակատար, Լոս Անջելես մեկնելուց առաջ եմ նույնիսկ զրույց ունեցել իր հետ, ասելով պարոն Օրբելյան, այսպիսի խնդիր կա, խնդրում եմ, իրոք ես պիտի այդ գործողությունը կատարեմ, դուք դիմում, այսինքն դուք որոշեք, ինքը ինձ խնդրեց, որ խնդրում եմ ես գնամ, գամ նոր պատասխանեմ, ոչ թե հիմա, ասի շատ լավ, գնացեք եկեք։ Որից հետո մենք նամակ ենք գրել, նամակին պատասխան է եկել, որ մենք չենք պատրաստում ձեր հանձնարարականները կատարել եւ որովհետեւ դա անօրինական պահանջ է, ինչ էլի։ Որից հետո ես ստիպված եմ կարծել, որտեղ հասկացա, որ այս կողմից քայլ չի արվի։ Տիկին Ղարաբյան, իսկ ով է փոխարինելու։ Այսինքն ես պարզապես բան եմ, պարզապես իրացրել եմ, իրականացրել եմ իմ իրավասություն, իմ գործառույթը։ Տիկին Ղարաբյան, ես տեղեկացած եմ, եթե ձեր իրավաբանը, հա, ասած, որ Օրբելյանին բրենդ հատում ունի, հա, դուրը նշանակել համար 2017 թվականին մշակույթի նախարարության առաջարկով կառավարություն է, հա, ներկայացել առաջարկ, որպիսի 2005 թվականի այդ 224 կարծեմ որոշման մեջ լինի, որ մշակութային հաստատության տնօրենը կարող է նաև առանց մրցույթի տրվել եւ ենթադրելով հաշվի առնել բացարձակում հաշվի առնելով այդ տվյալ անձի համաշխարային հա կապեր ունենալ մի քանի չստաբերված չափորոշիչները շատ ցածր մեկ ասած որ մեկ ամիս առաջ նույն մշակույթի նախարարությունը ինչից որոշում է Չէ, վերջերը մոտ 1 ամիս առաջ այդպես ասացին, որ մշակույթի նախարարությունը եւս առաջարկությամբ հանդես եկել կառավարությանը, որ դա չեղարկել, հաստատվել է հաստատվելուց հետո էլ փաստացի այսպիսի փաստի առաջ եկան մել օպերատորը։ Սա մեկը ինչպես կբացատրի։ Մենք այդ ասեմ ես, դրան զուգահեռ պրոցեսներ են։ Այդ որոշումը ամեն դեպքում անարդար որոշում է եւ դա հաղթում է 12 տարի գործող ընդրության օրենքին, որը թափանցիկ է, բաց է եւ համահավասար է բոլորի համար։ Մենք դա զուգահեռաբար ձեռնարկել ենք գործընթացը ռիզի որոշման համար, բայց դա սրահի կապ չունի։ Իսկ ինչով կբացատրեմ, սա միևնույնն է արդեն հաղթում կա։ Եթե այդ որոշումը ընդունվել է, այդ որոշման հիման վրա պարոն Օրբելյանի նշանակումը խախտումով չէ, խախտումով էր միայն նշանակման ժամկետը, որ ինքը նշանակվել է շատ ավելի շուտ, քան այդ որոշումը ուժի մեջ է մտել։ Դա արդեն խախտում է։ Բայց իսկ միտում չեք տեսնում այն հարցում, որ այստեղ հրամանն է ձեր իսկ տվյալությամբ, որ այստեղ գրված է, որ քաղաքացի Քրիստինեն Նաղդալյանը 9 ամսվա ընթացքում 17 դիմում հարցումներ ուղարկել նախարարություն անօրինական լինելու վերաբերյալ, հետո մենք պարզեցինք, որ այդ նույն Քրիստինե Նաղդալյանին ժամանակին աշխատանքից ազատել է Տին Օրմելյանը, որը օպերային թատրոնի իրավաբանն է եղել, եւ իր ամուսինը մշակույթի նախարարության աշխատակազմի ղեկավարի տեղակալն է, կարծեմ այսպեսի տեղեկություն կա։ Միտում չեք տեսնում այստեղ ու կողմից նախարարության կողմից։ Ես ոչ իրենց, ես համակունները շատ չեն համակունները։ Ես նախ չեմ իմացել երկար ամիսներ, որ Արտա Գրիգորյանը Քրիստինե Նաղդալյանի ամուսինն է, շատ երկար անկերտություն չեմ իմացել։ Շատ պատահաբար եմ բարձել, որտեղ Արտա Գրիգորյանը երբեք ինձ այդ հարցով ոչ դիմելավոճանում ստացվել ամուսինը։ Ես տանում էինա, մենք տանում ենք նամակով Քրիստինե Նաղդալյանից, ընդ որում ոչ Նաղդալյանից, Նաղդալյանից տանում ենք, բայց բացի այդ տանում ենք նաև վարչապետի աշխատակազմից, նախագահի աշխատակազմից, օմբուդսմենի
օմբուդսմենից էինք ստանում նամակները եւ շատ հաճախ օրն, այսինքն ամեն շաբաթ ստանում էինք, բայց ուզում ասեմ, դա կարող է խթանը եղել, հա, որպեսզի մենք այս նամակներին պիտի պատասխանենք, որտեղ ժամկետները եւ վարչապետին եւ իրենցներին են պետք է հաշվետվություն ներկայացնել, մենք այդ քաղաքացիներին դիմումների հետ ինչ եկան, բայց բացի դրանից ես էլի եմ կրկնում, ես առաջին օրը որ մտել եմ միշտ մի քանի օր հետո աշխատանքից հետո արդեն լրատվամիջոցներից մեկը ես հիմա չեմ հիշում, ինձ մոտ կա, կարող են գտնել, արդեն իսկ ինձ դիմել էր այդ հարցը, այսինքն Քրիստինե Նադալյանից առաջ ինձ արդեն ասվել էր հանրային լրատվամիջոցների կողմից, ուրիշ մարդկանց կողմից, որ գիտեք այսպեսի խնդիր է։ Բայց փաստացի Կոնստանտին Օրբելյանի անվաշուտ եւ Կոնստանտին Օրբելյան այսպես ասած եւ մշակույթի նախարարություն այս լարվածությունը մի քանի ամիսների պատմությունն է, մենք անընդհատ մամուլով թե Facebook-յան ձեր գրառումներով թե իրենց հակադարձելով Facebook-յան գրառումները մի ամիս պատմություն չի, առհասարակ ամեն ինչ գումարված իրար Օրբելյանի հետ մինչեւ այդ դրեմլի խնդիրը, երբ որ կներեք ինքը ճիշտ չէր ասում եւ իմ անունն էր շոշափում, ես ստիպած եմ ասել, որ ինքը ճիշտ չի ասում։ Մենք նեղացած Գերգիև ենք ունեցել, չենք վախենում, կորցել են մարդկանց, ովքեր կարող են օգնել մեր օպերային թատրոնին եւ երկրորդ կյանք ունենալ, առաջընթաց ունենալ։ Այդ ես կատարել եմ գործառույթները, թող կառավարությունը որոշի, որ ինքը փոխի, բարո Օրբելյանին ասի, չէ, եկեք աշխատենք։ Ես ամեն արել եմ այն, ինչ որ պարտավոր է։ Ես կներեք, պետք է դիմիջան հասնեմ։ Իսկ մի հարց էլ, հա, ու՞մ եք տեսնում տնորենի պաշտոն, նոր տնորենի։ Ես արդեն նշանակել եմ նոր տնորենի, երբ շաբթի օրը կիմանաք։ Շաբթի, որ արդեն ներկա։ Ցեսություն շնորհակալություն։